Առողջապահության նախարարությունում տեղի ունեցավ գրքի և հեղինակային իրավունքի միջազգային օրվան նվիրված միջոցառում։ Գրքերի նվիրաբերման օրը առողջապահության նախարար Միխեիլ Սարջվելաձեն քրեակատարողական հիմնարկների գրադարաններին նվիրաբերեց մոտ 500 գիրք, գեղարվեստական և ոչ գեղարվեստական գրականություն։ Տեղի ունեցավ նաև դատապարտյալների աշխատանքների ցուցահանդես-վաճառք։ Ինչպես նշեց առողջապահության փոխնախարար Գեորգի Ցագարեիշվիլին, քրեակատարողական հիմնարկներում գրադարանների անընդհատ թարմացումը և դատապարտյալների ձեռագործ իրերի ցուցահանդեսների և վաճառքի կազմակերպումը, որոնցից ստացված հասույթը փոխանցվում է նրանց անձնական հաշիվներին, նպաստում է նրանց սոցիալականացմանը։ Նշենք, որ ապրիլի 23-ը գրքի և հեղինակային իրավունքի համաշխարհային օրը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից հռչակվել է 1995 թվականին։ Այդ օրը տարբեր երկրների մարդիկ միմյանց գիրք են նվիրում։ Այդ իսկ պատճառով ապրիլի 23-ը նշվում է որպես գիրք նվիրելու օր։